Նիկոլ Փաշինյանը վերջապես խոստացավ մինչև տարվա վերջ հրապարակայնացնել Հայաստանին առաջարկված կարգավորման տարբերակները և դրանց հայկական դիվանագիտության անդրադարձները։ Սա նա արեց արձագանքելով Սերժ Սարգսյանի բազմաժամանոց հարցազրույցին։ Մի 10 արձագանք էր արել, շաբաթ կանուխ առավոտից սկսած, որոնցից մեկը վերաբերում էր դրան։ Հիմա այստեղ իհարկե երկու հարց մնում է չպարզված։ Նիկոլ Փաշինյան ասում է, ըստ էության, որ մինչև տարվա վերջ նոր սկան կարող է անել այդ փաստաթղթերը։ Հարցը առաջանում է, ինչ անորակ սարքավորումով է սկան իրականացնում Նիկոլ Փաշինյանը, որ այդ 7 փաստաթղթերը ամբողջացնելու համար նրան պետք է 2 ամիս ժամանակ։ Գուցե ազգովին ինչ-որ մի հատ սկանի ապարատ այդ մարդուն նվիրենք, որակյալ։ Եվ երկրորդ հարցը, արդյոք Նիկոլ Փաշինյանը որոշել է գնալ քաղաքական ինքնախեղման առնվազն, որովհետև այդ փաստաթղթերի հրապարակումը պարզորոշ ցույց կտա, որ Նիկոլ Փաշինյանն է կործանել Արցախը։ Ես դա հավատացնում եմ, որովհետև կարգավորման 8-9 տարբերակներից 6-ին 7-ին անձամբ եմ ծանոթ։